Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հիշատակ 2022 թվականի օգոստոսի 14-ին Երևանի պահածոների գործարան ՓԲ-ի տարածքում տեղի ունեցած սրտեհի և պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների իմ որոշմամբ 2022 թվականի օգոստոսի 17-ից 18-ը սուք է հայտարարված Հայաստանի Հանրապետությունում, խնդրում եմ հոտնկայս մեկ րոպե լռությամբ հարգել զոհերի հիշատակ։ Պարոն Փամբուխչյան, խնդրում եմ ներկայացրեք այս պայքարը։